Hy sê dit net goeie manne dan hulle sou met hom aan kry. Ծածկումն է բախա բնակավայրը։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք գումարները ծածենք ավելի արդյունավետ, ոչ թե քարտուղային հաշվապահային լոգիկ տանք ու գյուղապետարան ու ակեսը փակա եւ այդ փակվածքն ապսական հետաքանարական համիսկու, այլ ասում ենք գումարները ավելի նպատակային ծածենք, օգտագործեք այնպես տեղ, որ այդ բնակիչը գյուղապետարանի ծառայություն ստանա։ Երբ որ բնակչին հարցնում ես դու գյուղապետարանից ինչ ծառայություն ստանում, մի օրինակ, ինքը չի կարող անում օրինակ, որտեղ ինքը ծառայություն չի ստանում։ Տեղական հիմնականում արվելու է այդ համակարգի ռեկավերը ոչ թե լիազորություններով, այդ լիազորությունը փոխ ծառայությունը ու կարող է մատուցի բնակիչը, որը չի առնում ֆինանսական կարողությունների պատճառով։ Մենք ինչ ենք ասում, որտեղ այդ գումարները անարդյունավետ են ծախսում, այսինքն ծախսում են աշխատակազմի աշխատավարձերը, միայն։ Առաջին հարցն է